Դուք, պարոն Սարգսյան, դուք չեք կարող տեղից խոսել, քանի ես ձեզ խոսք չեմ տվել, իսկ խոսք տալու հնարավորություն այս դեպքում, այս նիստում, կարծում եմ, չգիտենք, էլի, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, դուք խոսելու համար պիտի ձայն խնդրեք, եթե ձայն ձեզ կտրամադրի, դուք չխնդրեցիք, նստեք, պարոն Սարգսյան։ Պարոն Սարգսյան, նստեք, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, դուք, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, նստեք, պարոն Սարգսյան, նստեք։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի քվեարկության կարգը հստակ սահմանված է ընտրական օրենսգրքով։ Պատկերացրեք, այո, ու այլևս մի խոսեք, պարոն Սարգսյան։ Դուք, պարոն Սարգսյան, դադարեք խոսել։ Մենք, պարոն Սարգսյան, մենք չենք կանչել, մենք հրավիրել ենք կուսակցությունների լիազոր ներկայացուցիչներին։ Պարոն Սարգսյան, Կենտրոնական ընտրական հանձնաժողովից հրավիրել են լիազոր ներկայացուցիչներին, որը մեկին չեն կանչել։ Դուք կարող եք չգալ, ու եթե շարունակեք այսպես անդադ խոսել, ես ստիպված եմ լինելու ձեզ դուրս հրավիրել։ Պարոն Սարգսյան, բացարկ չկա, ես նախագահի իրավունքով ձեզ ասում եմ, եթե դուք շարունակեք նիստը խանգարել, պարոն Սարգսյան, ես ձեզ տեղեկացնել, որ գոյություն ունի Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կանոնակարգ, որի համաձայն վերաբերում է նիստերին, պարոն Սարգսյան, դադարեք խոսել։ Եկեք, հարգելի գործընկերներ, եկեք մեր նիստը վարենք, եթե, այսպես ասենք, մեր իրողությունը այսպիսին է, մեր նիստը մենք պիտի վարենք։ Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, կրկնում եմ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի քվեարկության Պարոն Սարգսյան, պարոն Սարգսյան, դուք լռեք, դուք լռեք, ոչ թե սպասեք։ Դուք լռեք, որովհետև նիստը խանգարում եք, հարգեք մյուս գործընկերներին։ Դուք, ասեմ, դուք միակն եք, որը որ այս տարիներին Կենտրոնական ընտրական հանձնաժողովում որպես կուսակցության լիազոր ներկայացուցիչ, այսինքն կուսակցության առաջնորդ ինքը իրեն լիազորած, ոչ չկա, բայց կրկնում եմ, որ միակն եք, խնդրում ենք ձեզ, խնդրում ենք ձեզ։ Ես ինձ նշանակել եմ լիազոր ներկայացուցիչ, օրենքի խախտում կա, որ հեռուստատեսությամբ հայտարարում են, ժողովրդին եմ օրոք։ Եթե օրենքի խախտում կա, հիմնվեք։ Իհարկե չկա։ Եթե չկա, ուրեմն վերջ։ Մի ասեք, ես ինձ նշանակել եմ օրենքի ուժով։ Վերջ, ես ասում եմ։ Պարոն Սարգսյան, դե լռեք, վերջ։ Հարգելի գործընկերներ, ձեր լիազոր ներկայացուցիչը, ես, ձեր լիազոր ներկայացուցիչը պիտի լինի, տես, ենթակա նույնականացման։ Այսինքն, այստեղ դիմակով մարդ չի կարող գտնվել։ Հարգելի, դուք ձեր լիազոր ներկայացուցիչ եք։ Ես եւս լիազոր ներկայացուցիչ եմ, բայց մեր մյուս լիազոր ներկայացուցիչը չի կարող այստեղ լինի։ Ես այսօր չգտնվել, բայց քանի որ թույլ չեք տվել, որ ինքը միասին, ինքը ներքևս սպասում է։ Ոչ թե մենք թույլ չենք տվել, իրականում ոստիկաններն են, ոստիկաններն են, Հիմա ձեր ասած հարցը լուծում եմ, խնդրում եմ թույլատրեք գալ, որ նա մասնակցի այսօրվա վիճակահանությունը։ Խնդրեմ, ասեք Ցուբարցյանին։ Ասեմ։ Չէ, ասեք, որ, բայց դեմքը բաց, այսինքն եթե դեմքը փակ է, չի կարող որևէ մեկը դեմքը փակ ներս գալ։